Պրոյեկտը, որը որ ես ձեզ պետք է ներկայացնեմ, դա Խելացի ծաղկամանը, որը հնարություն է տալիս չափել խոնավությունը հողի, եւ ըստ դրա արդեն կտրվի տվյալները, թե պետք է ծաղիկը ջրել, թե ոչ։ Սարքը աշխատում է խոնավության տվիչով։ Ծրագրային մասը մենք արդեն ունենք, սա կոնսեպտուալ տարբերակն է։ Տվիչների տվյալները լուսադիոդների շնորհիվ են ցուցադրվելու, եթե կարիք է լինելու ջրելու բարվելու է կարմիր լուսադիոդը, եթե ոչ, ապա կանաչը։ Սա կոնսեպտուալ տարբերակն է, այսինքն սա ին դիզայն որպես չի հանդիսանում, երբ որ արդեն կանենք ամբողջությամբ ու ծրագիրը կմիացնենք մեր արած մակետին, երբ որ աշխատի, արդեն վերջում նոր մտածենք դիզայնի մասին։ Սրա շնորհիվ մարդկանց հնարություն է տրվում, որ ովքեր որ մոռանում են ջրելու մասին կամ անընդհատ ջրում են ու էլի մոռանում են, որ ջրել են ծաղիկը, սրա շնորհիվ ինչ-որ վնաս չի տրվի ծաղիկին եւ ճիշտ ժամանակում կջրվի ծաղիկը։ Հետագայում պրոյեկտը մեծանալու է եւ որոշել ենք ես խմում երկու հոգի ենք աշխատում, ես եւ իմ ընկեր Երվանդը։ Հետագայում պրոյեկտը մեծացնելու ենք եւ դա լինելու է ջերմոցի համար, նաեւ ավելանալու է կաթիլային համակարգ, որը որ աշխատելու է արիվային պանելների շնորհիվ, որպես էկոլոգիապես մաքուր, եւ նաեւ լինելու է ծրագիր, որով որ մարդ, եթե հեռվում ունի ինչ-որ ջերմոցներ, կարողանա հեռավորության վրա կառավարել, տեսնելի ջերմոցի տվյալները եւ հեռահարկերպով ջրի այդպես ավելի քիչ ժամանակ կծախսի։ Լինելու է սեղմակ, որով որ սեղմելուց հետո կաշխատի խոնավության տվիչները եւ արդյունքները լուսադիոդների վրա կցուցադրվի։ Հավելվածը կլինի տվյալ մարդու հեռախոսում, եւ մարդը արդեն հավելվածը կապված կլինի ջերմոցի հետ, եւ արդեն նա տվյալները տեսնելով կհասկանա պետք է թե ոչ։ Ցանկացած պահին կարող է մտնել եւ նայել տվյալները, եւ այդպես ժամանակ մարդիկ քիչ կծախսեն։